այսօր գյուղատնտեսության նախարարությունը գրեթե բոլոր բյուջեային հեռախոսներին ուղարկել է SMS հաղորդագրություն առայն, որ սպասվում է ցրտահարություն այսօր եւ 18-ի գիշերը։ Գյուղատնտեսության նախարարությունը նաեւ խորհուրդ է տվել առատ ջրար եւ ծխահարություն իրականացնել, սակայն մենք տեսնում ենք, որ սա հերթական կաբինետային, այսպես, խորհուրդն է, որովհետև գյուղատնտեսության նախարարությունը գյուղացիներին խորհուրդ է տալիս իրականացնել առատ ջրար, այն դեպքում, երբ որ ջրատարներում ուղղակի ջուր չկա, այսինքն այդ խորհուրդները որևէ մեկին պետք չի գալու։ Նկատեմ, որ այս պահին նկարանում իրականացվում Արատի մարզի դիտակ գյուղից, սա ազատ ջրօգտագործողների ընկերության ջրատարն է, որը ապահովում է մոտ 2 տասնյակ գյուղերի ջրով։ Հաստատուն 2 տասնյակ գյուղերի ծիրանենիների բերքը գոնե այս մասով վտանգված է, գյուղատնտեսության նախարարության խորհուրդը որևէ մեկին այս մասով պետք չի գալու։